Հարգելի երևանցիներ, հարգելի հայրենակիցներ, Երևան քաղաքի ավագանու Մայր Հայաստան խմբակցության հրավերով տեղի է ունենում հանրային քննարկում։ Հանրային քննարկման օրակարգը օրինակ նախապես հայտնի է, բոլորս գիտենք, թե ինչ նպատակ ունի մեր հրավիրած հանրային քննարկումը։ Հանրային քննարկումը նվիրված է խորհրդային լեգենդար ֆուտբոլիստ, մարզիչ, օլիմպիական չեմպիոն, Արարատ 73-ի գլխավոր մարզիչ և բառացիորեն վերջերս կյանքից հեռացած Նիկիտա Սիմոնյանի հիշատակը հավերժացնելու առումով և նրա անունով Երևանում փողոց անվանակոչելու այդ նախաձեռնությանը նվիրված։ Ողջունում ենք բոլոր ներկաներին, շնորհակալություն ենք հայտնում հրավերին արձագանքելու համար։ Առաջին ուզում եմ ողջունել Հայաստանի Օլիմպիական կոմիտեին, ի դեմս պարոն Ծառուկյանի և այս պահին ի դեմս պարոն Լեոնիդ Գաբրիելյանի։ Ողջունում ենք, շնորհակալ ենք, որ արձագանքեցիք մեր հրավերին և օլիմպիական շարժումը, օլիմպիական ժառանգությունը շարունակում է բարձր գնահատել։ Մեզ հետ է նաև հանրապետության բոլոր ֆուտբոլասերների համար քաջ ծանոթ և տարիներ, տասնամյակներ շարունակ իր, այսպես ասած, էներգետիկ և կրքոտ մեկնաբանություններով ֆուտբոլային աշխարհի մաս դարձած պարոն Սուրեն Բաղդասարյանը, ձեզ նույնպես առանձնահատուկ շնորհակալություն։ Եվ ուզում եմ առանձնահատուկ ջերմությամբ ընդգծել, որ պատիվ ունենք այսօր հյուրընկալելու նաև Արարատ 73-ի լեգենդար հարձակվող պարոն Էդուարդ Մարկարովին։ Ես ուզում եմ բոլորս ողջունել պարոն Մարկարովին։ Շնորհակալ եմ, որ դուք եկել եք և Հարգելի գործընկերներ, քիչ անց ձեզ կմիանամ նաև Երևանի ավագանու ազգային առաջընթաց խմբակցության մեր գործընկերներից, որպեսզի հնարավորինս լայն ներառականություն ապահովի միջոցառումը, ինչպես նաև մեզ հետ են Էջմիածնի ավագանու մեր գործընկերները, ի դեմս պարոն Խաչիկյանի և մեր կառույցի ղեկավար Արման Ստեփանյանի, Գյորգ Օնո Հարությունյանն է այստեղ, շուտով մեզ կմիանա ճարտարապետ Դավիթ Վարդազարյան։ Մենք փորձել ենք լայն հնարավորինս ներառում ունենալ, թեպետ ըստ մեզ սա այն հարցն է, որ տարակարծություն, տարընկալում, անհամաձայնություն պիտի չունենա, հա։ Եվ այդ առումով անկախ յուրաքանչյուրիս քաղաքական, քաղաքացիական և այլ հայացքների մենք հրավերներ ենք ուղարկել տարբեր գերատեսչություններ, նաև Երևանի ավագանու քաղաքացիական պայմանագրի խմբակցությանը։ Մենք այս պահին արձանագրում ենք, որ իրենք չեն արձագանքել մեր հրավերին։ Տեսեք, եթե որևիցե մեկի անունով փորձում ենք փողոց անվանակոչել, օրենքը պահանջում է, որ այդ հարգարժան անձնավորության մահվանից անցած լինի 5 տարի։ Բայց բացառիկ դեպքերում հանրային քննարկման հիմքով կարելի է նաև այդ ժամկետից ավելի շուտ դա կազմակերպել, և մեր հանրային քննարկումը հենց այդ նպատակն էլ ունի։ Եվ մեր պետության և ոլորտի վերաբերմունքը ստանալու համար մենք հրավերներ ենք ուղարկել նաև կրթության և գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը և ֆուտբոլի ֆեդերացիային։ Ուրեմն, հիմա ես տեղեկացնեմ, որ կրթության և գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը պատասխան գրությունով հայտնել են, որ թեկնածու չունեն մասնակցելու, արձանագրում են, որ համապատասխան նախարարությունը հարկ չի համարում իր կարծիքը հնչեցնել, եթե վերապահում չունեք, պիտի գաք ասեք, իսկ եթե վերապահում ունեք, վատ չի լինի, որ դա էլ ասեիք, թե ինչ վերապահում ունեք, բայց ակնհայտ է, որ չեմ կարող վերապահում ունենալ, և այս պարագայում այս լռությունը մեզ համար առնվազն տարակուսելի է, անհասկանալի է, բայց ինչ-որ առումով նաև հասկանալի է, որովհետև Արարատ 73-ի հաղթանակները և Նիկիտա Սիմոնյանը շատ ասոցիացվում են խորհրդային ժամանակաշրջանի հետ, իսկ այսօրվա քաղաքական դուրսը տանում է լրիվ այդ ամեն ինչը հնարավորինս անտեսելու և իբրև թե այլ ուղղություններ գնալու։ Այդ ուղղությամբ շատ չէ ես խոսեմ, ոչ մեկի համար նոր ոչինչ չեմ ասելու եւ ամենակարևորը մեր այս պահի առաջնահերթ նպատակը Նիկիտա Սիմոնյանի հիշատակի հավերժացումն է, բայց ոչ պակաս մանիպուլատիվ եւ անհեթեթ է ֆուտբոլի ֆեդերացիայի պատասխանը։ Այստեղ ես ուզում եմ պաշտոնապես հայտարարություն անել, որ ես ունեմ հիմնովին կասկածներ, որ իրենց քիչ անց հնչեցրել պատասխանը ուղղորդված է հավանաբար իշխանությունների կողմից, միգուցե նաև շենքից, չգիտեմ, կամ ոչ շենքից, որովհետեւ հանրային քննարկման նախաձեռնությունը, կարողացումը, երբ որ մենք ունեցանք, կապվել ենք հեռախոսազանգի միջոցով ֆուտբոլի ֆեդերացիայի հետ, բարձրաստիճան պաշտոնյաներից մեկի հետ եւ ներկայացնելով խնդիրը, հարցնելով արդյոք իրենք պատրաստ են գալ եւ սատարել այս գաղափարին, մի թեթև էլ նաև այսպես նեղացած զայրացած, որ եք ինչ հարց եք տալի, ոնց կարող ենք այդ մարդու հետ կապված ինչ-որ մեկը վերապահում ունենա։ Իհարկե, ողջունելի է, մենք կգանք կմասնակցենք, բայց երբ որ գրություն ուղարկում ենք եւ սպասում ենք պատասխանի, տեսեք իրենց կողմից ինչ պատասխան է եկել։ Ինչ վերաբերում է Նիկիտա Սիմոնյանի անունով Երևանում փողոց անվանակոչելուն, ապա ցանկանում ենք տեղեկացնել, որ մինչ այժմ Երևանի ոչ մի փողոց չի անվանակոչվել հայկական ֆուտբոլում իրենց գործունեությունը ծավալած հայ ֆուտբոլիստներից որևիցե մեկի անունով, այնտեղ թվարկումներ են գնում, մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Երևանում փողոցներ չեն անվանակոչվել անգամ օլիմպիական խաղերի չեմպիոնների դեպքում։ Այս իրավիճակը հաշվի առնելով առաջարկում ենք քննարկել հրապարակել այն չափորոշիչները, որոնք պարտադիր են Երևանի փողոցները մարզական աշխարհի ներկայացուցիչների անուններով անվանակոչելու համար։ Ուրեմն այլ բան, քան պատասխանատվությունից խուսափել եւ տարբեր վաստակաշատ մարզիկների անունները իբրև թե միմյանց հակադրելով հիմնավորել իրենց անգործությունը, դա մեր համար դատապարտել է, դա մեր համար անընդունելի է։ Դա խոսում է այն մասին, որ ոնց որ մեր օրերում մեր ֆուտբոլն է գտնվում ամոթալի ու անպատվաբեր իրավիճակում, այս խայտառակ պատմությունները որ կան, նույն ձևով էլ իրենք վերաբերում են մեր ֆուտբոլային ժառանգությանը, հայ ազգին հպարտություն պարգևած անձանց վերաբերյալ։ Գիտեք, յուրաքանչյուրը ազատ է ըստ իր նախասիրության եւ տեսակետների ներկայացնել այդ նախաձեռնությունը եւ Նիկիտա Սիմոնյանի անունով փողոցի անվանակոչումը ոչ մի կերպ չի խանգարում ոչ մեկին, հենց թեկուզ նույն ֆուտբոլի ֆեդերացիային, այդ ֆուտբոլիստների անուններով փողոցների անվանակոչման հենց իրենք նախաձեռնություն ցուցաբերել կամ, չգիտեմ, այլ կառույցներ։ Այնպես որ եթե ինչ-որ մի բան չկա, ինչ-որ մի տեղից պետք է սկսել դա։ Հիմա մենք այդ մեկ տակ ենք անում եւ այդտեղ մեզ համար տարակուսելի է եւ անընդունելի է այս նման մոտեցումը։ Բայց այս կարճ նախաբանից անցնենք մեր բուն բովանդակությանը, շատ պարտավորեցնող է, շատ պատվաբեր է մեզ համար, եւ փաստավավերագրությունը եւ ժամանակակիցները պատմում են, որ Արարատ 73-ը, անշուշտ 70-ականների Արարատը, ոչ միայն 73-ը, որպես դա ոսկե դուդրի տարի է հիշվում, բայց 70-ականներին առհասարակ, բայց 73-ին հատկապես, Արարատ 73-ը եղել է մեր ազգի հպարտության, հա, մեր ազգի ոգեղենության, մեր ազգի ինքնագիտակցության, ազգային ինքնագիտակցության բարձրացման այդ առաջատար քաշող օղակը։ Տիգրան Պետրոսյանի հաղթանակին զուգահեռ մեկ էլ Արարատի հաղթանակն է, որ ազգի նման ցնծություն է պայքար, որ պարգևել, որ սովետական իրողություններում հայկական ինչ-որ մի, հա, թիմ, ինչ-որ մի տիպոս կարողացել է մեր ազգի պատիվը բարձր պահել։ Արարատ 73-ի ֆենոմենը հետաքրքրական էր նաև նրանով, որ ինքը նաև շատ ներառական էր, ասենք, օրինակ, չգիտեմ, Զանազանյանը, ասենք, Հունաստանի Աթենքից ծագումով մարդ էր։ Անդրեասյանը եւ պարոն Մակարովը Բաքվի հետ շատ առնչություն ունեին սկզբնական շրջանում եւ պարոն Մակարով, ուզում եմ առանձնահատուկ շեշտել, որ չկարծեք, թե ավելի երիտասարդ սերունդը այդ ծալքերը չգիտի։ Մենք բոլորս շատ լավ գիտենք, որ անգամ Բաքվի ներքինից Երևանի Արարատ տեղափոխությունը հեշտ չի եղել։ Անգամ այդ սովետական այդ երկաթյա մահակի ժամանակներում, որ իբրև թե պիտի ազգամիջյան որևիցե բան չլիներ, որոշակի դժվարություններով, ինչ-որ կոնսպիրոլոգիայով, ինչ-որ մի պահի հրաշքով դուք հայտնվել եք Երևանի Արարատում։ Երևանի Արարատում էր նաև ծագումով մալական Բոնդարենկոն, ուկրաինական ծագումով Կովալենկոն, ուկրաինական ծագումով Բոնդարենկոն, Հարություն Քերյանը, չեմ սխալվում, Մերձավոր Արևելքից էր, Լիբանանից էր, Այսինքն ինքը մի համահավաք, հա, այսպես հայկական ներուժը համախմբելու եւ իսկ Նիկիտա Սիմոնյանը այդ ամենի ծագումով, հա, վրացական միջավայրից լինելով, բայց Հայաստանը ձգում էր, տանջում էր, որ դրսի հայերը մենակ հայկական իրականության մեջ կարող էին համախմբված նման հպարտություն պարգևել հայ ազգին եւ չգիտեմ, մեր օրերում քանի թիմ կամ քանի պատվիրակություն կարող էր այնպիսի մարզական նվաճում ունենալ, որ օդանավակայանից մինչև Երևան ժողովուրդը դուրս գա եւ օվացիաներով նրանց ընդունի։ Այդ փաստերը կան եւ այդ տեսանյութերը, այդ նկարները պետք է պարբերաբար շատ տեղերում, շատ հեռուստաալիքներով բարձրացնել։ Եւ նաեւ անձամբ ինձ համար է շատ զգայուն թեմա, որովհետեւ իմ լուսահոգի հայրը 172 ֆանատ էր, անգամ կոնկրետ խաղերով գիտեր, թե ասենք Երևան Արարատ Կայրատ խաղի ժամանակ որ րոպեին մետրո ով որ նախցել ինչ դիրքից, ցավում եմ, այսօր նա մեզ հետ չի, բայց ֆուտբոլային ժառանգության կրող ենք բոլորս, եւ այդ հաղթանակը, այդ բերկրանքը միշտ պետք է արժևորել եւ գնահատել։ Եվ այդտեղ պարոն Սիմոնյանը, որպես Արարատի էվոլյուցիայի ոսկե գագաթի կրող, նրա դերը, նրա հիշատակը, նրա վաստակը անուրանալի է։ Բոլորս գիտենք, որ վերջերս Մոսկվայում նշվել է նրա 99-րդ տարեդարձը, հույս ունենք, որ հարյուրամյակը կլրանա, բայց ցավոք նրա պլանները մի քիչ ուրիշ էին։ Այդ առումով, պարոն Մարգարոտ, մենք ձեզ խնդրում ու պահանջում ենք, որ միշտ սպորտային կամ մարզավիճակի մեջ լինեք։ Մենք շատ ուզում ենք, որ դուք շատ-շատ մեր կողքին լինեք, շատ երկար, փառք ու պատիվ ձեզ։ Հիմա ես շատ հակիրճ կներկայացնեմ ավագանու որոշման նախագիծը, կլսենք ձեր տեսակետները, որը պիտի մտնի ավագանու լիագումար նիստ, քննարկվի եւ հուսանք գոնե քվեարկության ժամանակ որևիցե մեկը իրեն որևիցե վերապահում թույլ չի տա։ Ուրեմն, Երևան քաղաքի ավագանու որոշման նախագիծ։ Երևան քաղաքի ավագանի որոշումը Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանով անցնող Հրազդանի թիվ փողոցն սկսվում է Աթենքի փողոցից, Հրազդան մարզադաշտի հարևանությամբ, հասնում Հալաբյան փողոց, անվանափոխել լեգենդար խորհրդային ֆուտբոլիստ եւ մարզիչ, օլիմպիական չեմպիոն, Արարատ 72-ի գլխավոր մարզիչ Նիկիտա Սիմոնյանի անվամբ, քաղաք Երևան, Նիկիտա Սիմոնյան փողոց։ Սույն որոշումը ուժի մեջ կմտնի պաշտոնական հրապարակման հաջորդ օրվանից։ Ուրեմն Նիկիտա Սիմոնյանը ծնվել է 1926 թվականի հոկտեմբերի 18-ին Ռուսաստանի Արմավիր քաղաքում, հայ ընտանիքում։ Սիմոնյանը խորհրդային ֆուտբոլի լեգենդ է, ականավոր հարձակվող մարզիչ, սպորտային ֆունկցիոներ, սկսել է ֆուտբոլ խաղալ Սուխումում, 46 թվականին տեղափոխվել է Մոսկվա ու դարձել է Սպարտակի խաղացող։ Հաջորդ 10 տարիների ընթացքում նա դարձել է շուրջ 160 գոլի հեղինակ։ Համարվելով թիմի լավագույն ռմբարկուն, ու եթե չեմ սխալվում, մինչ օրս Սպարտակի լավագույն ռմբարկուն է համարվում։ Երեք անգամ դարձել է ԽՍՀՄ առաջնության լավագույն դիպուկահար, չորս անգամ երկրի չեմպիոն։ 56 թվականին Սիմոնյանը ԽՍՀՄ հավաքականի կազմում դարձել է օլիմպիական չեմպիոն։ 58 թվականի աշխարհի առաջնությունում նա թիմի ավագն էր և խփել է առաջին գոլը Անգլիայի հավաքականի դարպասին, հայկական ազգանունը բարձրացնելով ամբողջ ֆուտբոլային աշխարհում։ Ֆուտբոլիստի կարիերայի ավարտից հետո դարձել է մարզիչ, 62 թվականին նրա առաջնորդությամբ նախ Սպարտակն է դարձել չեմպիոն Խորհրդային Միության, իսկ Արարատը 73 թվականին ԽՍՀՄ գավաթակիր և չեմպիոն։ Իսկ 90-ական թվականներից տարբեր պաշտոններ է զբաղեցրել Ռուսաստանի ֆուտբոլային միությունում և ցմահ Ռուսաստանի ֆուտբոլային միության առաջին փոխնախագահն էր։ Նիկիտա Սիմոնյանը միշտ փայլել է որպես ֆուտբոլիստ, մարզիչ, պաշտոնյա, անհատ, իր անունը ոսկե տառերով բերելով հայկական և խորհրդային ֆուտբոլի պատմության մեջ։ Ինքը ընդունելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2005 թվականի 2387 N որոշման 16-րդ կետը առաջարկում է Երևան քաղաքի կենտրոն վարչական շրջանով անցնող Հրազդանի կիրճ փողոցը անվանակոչել Նիկիտա Սիմոնյանի անունով և հաշվի առնելով վերոհիշյալը, ղեկավարվելով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքի 12-րդ կետի առաջին մասի 23-րդ կետով, Երևան քաղաքի ավագանու քննարկմանն է ներկայացվելու սույն որոշման նախագիծը Երևանի ավագանու Մայր Հայաստան խմբակցություն։ Այսքանը, եթե երկար տևեցին նախաբանը, ներողություն եմ խնդրում, այսքանը որպես նախաբան և կխնդրենք, որ դուք ձեր խոսքը հակիրճ ներկայացնեք, որպեսզի մենք կարողանանք ի մի բերել, ամփոփել մեր տեսակետները հնչեցնել։ Խնդրեմ, պարոն Գաբրիելյան։ Առաջարկել եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին։ Գիտեք ինչ, սպորտը, ասած, սպորտը հայրենիքը Հայաստանն է։ Եվ մենք պարտավոր ենք սկզբից սկսած և ընդհանրապես միշտ այդ մարդիկ, որ իրենց երիտասարդ տարիները, իրենց առողջությունը շատ ժամանակ, մեծ սպորտը միշտ չի, որ առողջություն է, նվիրել են մեր երկրին և բերել են ճանաչում Հայաստանին, մենք պարտավոր ենք խոնարհվենք և մեծարենք այդ մարդկանց, որոնք հետք են թողել։ Ժողովուրդ ջան, գիտեք ինչ, ավելին, ես մի քիչ վատ զգացի, երբ որ դուք կարդացիք այն չորս նախարարության պատասխանը, որոնք պետք է մեր զավակներին սովորացնեն, գիտելիք տան, մշակույթ իրենց երեխեքի մոտ զարգացնեն, այսպիսի պատասխանը չի համապատասխանում հայկական սպորտին և այն մարդկանց, որ մեծ հաջողություններով իրենց պատիվ են բերել Հայաստանում։ Կներեք ինձ, այսօր շատ մոտիկ մարդու կորուստն էր ինձ համար, իմ ընկերոջ կինն էր մահացել և թաղումը թողնելով ես եկել եմ այստեղ, համարելով, որ սա էլ կարևոր նշանակություն ունի, և մեր օլիմպիական կոմիտեն ունի այսպիսի մի տրադիցիա, որը արդեն հիմնավորել ենք երկար տարիներ, և Գագիկ Ծառուկյանի շնորհիվ մենք այսօր բոլոր օլիմպիական չեմպիոնները, որ մեզ հետ չեն, այսինքն մահացել են տարբեր պատճառներով, բոլորի անունով մենք ունենք մեդալներ, օլիմպիական մեդալներ, որ շնորհում ենք մեր լավագույն մարզիկներին։ Հասկանում եք, դա հարգանք է, դա պատիվ է, և այս մի հոգի էր դուրս մնացել, Տիգր Ալեքսանդր Շնորհիկովը, որը որ գիտեք, որ ասում էր. «Я армянский сын, я русский сын армянского народа»։ Դա իր ասածն էր։ Եվ ոնց կարանք մենք չխոնարհվենք այդպիսի մարդկանց առաջ։ Ես գտնում եմ, որ շատ ճիշտ ժամանակին, սկսել մի քիչ ուշացած, հարցեր ենք բարձրացնում, բայց ինչ որ ասում են, փողոց չկա, կա, կարծեմ, Հրանտ Համազասպ Շահինյանի փողոցը, այն փոքր փողոցը իր անվանակոչվում, կարելի է ճշտել դա, ու պետք է ուշադիր լինենք, ժողովուրդ ջան, որովհետև տարիները անցնում են, մենք զավակներ ենք թողնելու մեզանից հետո, և մենք պետք է լինենք միասնական։ Միասնական լինելով միայն կարանք բոլորին, ամբողջ աշխարհին ցույց տանք, որ մենք կանք և կլինենք։ Եվ ես երկու ձեռով կողմ եմ, ոչ թե միայն ես, այլ օլիմպիական ողջ կոլեկտիվի մեր կողմից, մեր լավագույն սպորտսմեններից և մեր նախագահի անունից էլ եմ ես իրավունք ստացել ներկա լինելու, և ես էլ նույնպես իր անունից էլ եմ ասում ձեզ, որ Գագիկ Ծառուկյանը մեզ հետ միասին, այո, կողմ է, որ մենք բոլոր մարդկանց, որ մեծ հետք ա թողել հայկական սպորտի համար, հայկական կյանքում և ընդհանրապես մշակույթում, դա կապ չունի ինչ ոլորտ է դա, հասկանում եք, և շնորհակալ ենք այն մարդկանցից, հատկապես ձեզանից այսօր, որ այդ հարցը բարձրացնում եք։ Ինձ համար ցավալի է, որ ստեղ նստած է Էդուարդ Մարկարովը և Սուրեն Բաղդասարյանը, բայց պատասխան ենք ստանում, որ ֆուտբոլի ֆեդերացիան ասելիք չունի։ Հասկանում եք, իրենք պետք է առաջերտին ասելիք ունենան, չէ՞ որ նա ֆուտբոլիստ է։ Կներեք, եկեք պարզ խոսանք, երբ որ դաշտ էին դուրս գալի, բոլորը սթափահարում էին, կամ երբ որ ռինգ ենք բարձրանում, ինքս որ զգամ մարդիկ լինել, ոչ մեկս չեն հայտարարում, էս ինչ կուսակցության անդամ, էս ինչյանը։ Ասում են, էս ինչյանը Հայաստան։ Եկեք այդպես, այդ կարծիքով էլ մենք շարունակենք մեր աշխատանքը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Գաբրիելյան։ Մենք բոլորս պիտի վերստին արձանագրենք, որ դիցուք նույն Արա 73-ի տարեդարձի հետ կապված պարոն Ծառուկյանը նախաձեռնել է պարոնների արձանի տեղադրումը, նորություն չի, իր վերաբերումը, հանգիստ։ Եւ Արարատ 73-ի Տիգրան Պետրոսյանի հաղթանակի կարեւորությունը ինչու՞մ է, որ սովետական 70 տարիների ընթացքում, երբ որ ազգային հարցերը որոշակի սահմանափակումների մեջ էին գտնվում, այդպես որ այդ հաղթանակները շատ մեծ լիցք տվեցին եւ նպաստեցին, ասենք, մեր 88-ի շարժմանը եւ ազգի համախմբվածությանը եւ ազգային հաղթանակներ ունենալու տեսիլքը պարգևեցին Արարատ 73-ը մեզ բոլորիս։ Պարոն Բաղդասարյան, համեցեք, ձեզ ենք ուզում լսել։ Բարև ձեզ։ Նախ ես պիտի ամենաուրախն եմ այսպիսի նախաձեռնության համար, որովհետև ես ամենաշատն եմ շփվել Նիկիտա Սիմոնյանի հետ, բացառությամբ Էդուարդ Մարկարովի, որ ինքը կոնկրետ թիմում է եղել, բայց ես էլ եմ թիմում եղել, ես էլ եմ իրենց հետ ճանապարհ անցել։ Նիկիտա Սիմոնյանը այնքան հեռատես անձնավորություն է, որ ինքը միշտ ինձ ասում էր. «Սուրեն, դու տարեգիր ես, դու ժուռնալիստ ես, դու միևնույն է, տարիներ անց կամ ամեն ինչը մեր ֆուտբոլի մասին ներկայացնելու ես թղթին, գիրք ես գրելու կամ ինչ որ թերթ ես հրատարակելու», եւ իրոք շատ հեռատես է։ Նիկիտա Սիմոնյանը իր էությամբ, ես չգիտեմ, ես վերջերս հաճախ եմ ես ելույթ ունեցել, ովքեր որ նայել են, լսել են, Նիկիտա Սիմոնյանի պես ես մարդու չեմ հանդիպել։ Ես առիթ ունենալով ելույթներ ունենալ, նշել եմ, որ իմ կյանքում մարդու իդեալական կերպարը երկու հոգի է։ Դա Նիկիտա Սիմոնյանն է եւ մեր լեգենդար ռեժիսոր Հենրիկ Մալյանը։ Երկուսի հետ էլ ես բախտ եմ ունեցել մտերիմ լինել, հետաքրքիր հարաբերություններ էին, դա ինձ համար երջանկության պահեր էր, եւ Նիկիտա Սիմոնյանին համեմատել որևէ մեկի հետ, ես իրեն ամբողջական այսպես կերպարով եմ վերցնում, ու նորից ասեմ, որ նա մարդկային իդեալ է, նա աստվածատուր անձնավորություն է, մեծ ինտելեկտի տեր անձնավորություն էր, չհաշված իր փայլուն հաջողությունները միջազգային ասպարեզներում։ Այն, որ Ռուսաստանը, այդպիսի կայսրությունը, ԽՍՀՄ երբ փլուզվեց, Նիկիտա Սիմոնյանը այդքան տարիներ Ռուսաստանի ֆուտբոլային միության առաջին փոխնախագահն է, առաջին հերթին դա ոչ թե նրա նվաճումներն էին, այլ նրա մարդկային կերպարը, նա կապ չունի, թե նա ինչ ազգի ներկայացուցիչ է։ Նա համաշխարհային, այսպես, մարդկության ներկայացուցիչ է, եւ Նիկիտա Սիմոնյանի այսպիսի նախաձեռնության պարագայում ինչ որ մեկը, եթե հակառակը արտահայտվի, նա ազգի թշնամի է, ես այս կարծիքին եմ։ Ես երկար տարիներ շփվելով, ելույթ ունենալով, բազմաթիվ անգամ եմ նշել, որ Արարատը վաղուց էր հասունացել չեմպիոն դառնալու, բայց եկել եմ այն եզրակացության, որ եթե Նիկիտա Սիմոնյանը չլիներ, Արարատը չեմպիոն չէր դառնա։ Ես կուզեի դրան ավելացնել եւ էլի գրել ու ասել եմ, որ Արարատը չէր կարող չեմպիոն դառնալ, եթե չլիներ նաեւ Էդուարդ Մարկարովը։ Նա եկավ այսպես բոլոր խաղային օղակները իրար հետ կապեց։ Երևի դուք հաճախ եք լսել, ես ռեպորտաժներում ասել եմ, օրինակ, Արմենիայի հաղորդումներ էի վարում, երբ Մեսին աչքի էր ընկնում ինչ-որ մի հնարքով կամ գոլ էր խփում բան, ասում էի, որ Մարկարովն էլ էր այդպիսին, բայց հետո ուղղում էի, ասում էի, ավելի շուտ Մեսին է Մարկարովին նման։ Մարկարովը եկավ, կապեց այդ ամեն ինչը։ Եվ Արարատ 73-ի չեմպիոնությունը, ես ասում եմ, քանի որ իրենց հետ գնացել եմ, բացառիկ է ամբողջ Խորհրդային Միությունում, ու բազմիցս եմ նշել, որ մեծ գնահատական էր, որ խորհրդային պատմության լավագույն մեկնաբան Նիկոլայ Օզերովը ասել է, Խորհրդային Միությունում շատ չեմպիոններ են եղել, բայց Արարատը առանձնահատուկ է։ Եվ իրոք Արարատը առանձնահատուկ է, Արարատին համարում էին Խորհրդային Միության բրազիլացիներ։ Եվ այն, որ Արարատը չեմպիոն դարձավ, չկարծեք, թե դա հեշտությամբ է եղել, դա պատկերացրեք, Խորհրդային Միության առաջնությունում 73 թվականին հանդես էին գալիս Ուկրաինայի 5 թիմ։ Եւ Արարատի գլխավոր մրցակիցը Կիևի Դինամոն էր, որում հանդես էին գալիս Խորհրդային Միության, բացառապես Խորհրդային Միության ֆուտբոլիստները, այսինքն ես վերջը հավաքականի անդամները, կներեք, եւ այս վերջերս էլ որ ելույթ եմ ունեցել, դա ընդգծել եմ, ու իրենց հետ ես որ գնացել եմ, ես տեսել եմ, թե ինչ դառը ճանապարհ են անցել։ Ես մի օրինակ կարող եմ բերել, որ մեր տղաները Լվովում խաղացին 73 թվականին, ընդ որում Արարատը միակ խոշոր հաշվով պարտությունը կրեց հենց Լվովում։ Ուրեմն Լվովի ոգևորելու համար, Լվովն էլ վերջին տեղում էր ընթանում, Պաշենկով ունեին իրենք, անցյալի հայտնի ֆուտբոլիստ էր եւ Ուկրաինայի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ։ Եկել էր, անձամբ ինքն էր ուստանովկա տալիս, այսպես ասած, հանձնարարություն էր տալիս։ Դե Խորհրդային Միությունում այնպես էր, ասենք, ես կապեր ունեի, ես գիտեի, ասենք, Կարպատների այդ հանձնարարություն տալու ժամանակ ինչ է եղել, Պաշենկովը ասել էր, որ Արարատին դուք կարող եք հաղթել միայն ու միայն կոպիտ խաղով։ Եվ այնպես ստացվեց, որ հենց Էդուարդ Մարկարովը տուժեց, 5-րդ րոպեին իրեն տվեցին, գցեցին, հետո էլ այդ խաղը մերոնք պարտվեցին, ու ես մտածում էի, ռեպորտաժը պետք է վարեի երկրորդ խաղակես, առաջին կեսը 2-0 էր, մտածում էի, եթե ես ասեմ, Արարատն էլ առաջի տեղ էր գնում, հավակնում էր չեմպիոնությանը, ամբողջ հանրապետությունը ոտքի կանգնած, Քոչինյանի գլխավորությամբ, եւ հանկարծ Արարատը, ասենք, 3-0 տարվում է Լվովի Կարպատներին։ Ես մտածեցի, եթե ես չասեմ իրողությունը, այն ժամանակ էլ Խորհրդային Միությունում նման բաներ երբեք չէին ասում, ես գիտեի, ինչքան էլ որ արդեն հեղինակություն ունեի, ղեկավարներից կային մարդիկ, ինձ համակրում էին, մտածում էի, եթե ես ասեմ, կարող է իմ կարիերան ավարտվի ու ինձ զրկեն եթերից։ Եվ ես համոզված էի, որ պատժելու են ինձ, այդուհանդերձ ես մտածեցի, որ ես այնպես չեմ անի, որ մեր ժողովուրդը ինֆարկտ ստանա, որովհետև իրոք ամբողջ ազգը վերելք էր ապրում, ամբողջ ազգը փոքրից մինչև մեծը երկրպագուներ էին դարձել, եւ ես հանկարծ ասեմ, որ Արարատը պարտվում է կամ այդ 3-0, ես ռեպորտաժում ասեցի, որ այսպիսի միջադեպ է եղել, իսկ Լվովում էլ այնպես էր, որ Լվովը ամենաբան քաղաքն էր, այդ առաջին 2-3 շարքերում սահմանապահ զորքերն էին նստում, որովհետև Արևմտյան Ուկրաինան ԽՍՀՄ-ում դրանք չէին էլ հաշվում։ Ու այդպես ես եթերում ասեցի, որ ուրեմն նույնիսկ գրել եմ այդ գրությունը, մինչև հիմա մնում է իմ արխիվում։ Գրել եմ, որ խաղը հենց սկզբից ոչ սպորտային բնույթ է ստացել, եւ արդեն 5-րդ րոպեին Մարկարովին գետնին են տապալել, եւ այլն։ Ու հետո հաջորդ օրը ես երբ եկա Երևան, ես տեսա, որ ժողովուրդը շատ հանգիստ էր ընդունել Արարատի այդ պարտությունը, իմանալով, թե ինչ է կատարվել։ Ու պարզվում է, որ իրոք բողոքը շատ մեծ էր այն իմաստով, որ ես սպասում էի, որ ինձ անպայման հրավիրելու են կենտրոն։ Եվ այդպես էլ եղավ։ Այն ժամանակ Կառլեն Դալլաքյան կար, որ է հետագայում կենտրոնի երկրորդ քարտուղար էր, ինձ հրավիրեց կենտրոն, ագիտացիա և պրոպագանդայի բաժնի ղեկավարն էր, եւ ինքն էլ ինձ համակրում էր, կանչեց, վերջը, ագին երկար զրույց գնաց, չեմ ուզում երկար խոսել, որովհետեւ ես միշտ ասում եմ, իմ ընտանիք խոսելով եմ պահել, մի չլինի մի խաղ, մի ամբողջական խաղ կարող եմ ռեպորտաժ վարել, Արարատը որ գավաթակիր դարձավ, ընդմիջմանը այնպես եղավ, որ դե ռադիոյով ես էի հաղորդում, ասեցի հանկարծ չանջատեք ռադիոն, ես կլրացնեմ։ Ուզում եմ ասել, այդ շատ լավ հուշեր են։ Ու Դալլաքյանը ինձ պատմեց, որ Սուրեն, մենք հետևում ենք քո հաղորդումներին, այդ ժամանակ գրաքննություն կար, եւ մենք համոզվել էինք, որ քաղաքականապես դու պատրաստի անձնավորություն ես, բայց այս անգամ դու չափը անցել ես, եւ արդեն մեզ զանգում են երկրպագունները, որ ինչ է, մենք գերիներ ենք, նույնիսկ չեն թողնում, որ 5 թիմերը պայքարում էին Արարատի դեմ, եւ պատկերացրեք ինչ էր կատարվում։ Այդ վերջին բոլոր հանդիպումները, եթե Արարատը մի հատ սայթաքեր, չեմպիոն չէր դառնա, որտեղ Կիևի Դինամոն այսպես կպած եկել է։ Բայց ես շատ շեղվել եւ նորից ասեմ, եթե Սիմոնյանը չգար, որովհետեւ Սիմոնյանը եւ իմ կուռքն էր, եւ հայ ազգի կուռքն էր, եւ արարատցիների կուռքն էր։ Թիմը մի ամբողջական բան դարձրեց, որովհետեւ նախորդ մարզիչներն էլ շատ բան տվեցին, ասենք, կարգապահության հարցեր, այդ բաների։ Եւ ես նշել եմ, որ եկել եմ այն եզրակացության, որ եթե Սիմոնյանը չլիներ, ապա հաստատ մենք չեմպիոն չէինք դառնա, իր հեղինակությունը, ինչ որտեղ նաև մրցավարներն էին լավ տրամադրված մեր թիմի դեմ, չնայած ես տեսել եմ այդ անարդարությունները։ Եվ Մարկարովի գալը նպաստեց, որ այդպես լինի։ Ես շատ չերկարաձգեմ, չխոսեմ Սիմոնյանի մասին, ես վերջերս, եթե ուզում եք բան անել, ես վերջերս ես հայկական ռադիոյին եմ տվել, Սպորտքասթին, անկաշկանդ զրույց եւ այլ բազմաթիվ անգամ, բազմաթիվ բաներում անընդհատ ինձ հրավիրել են, ներկայացրել եմ Նիկիտա Սիմոնյանին եւ բոլոր գերադրական գնահատականների արժանի է Նիկիտա Սիմոնյանը։ Հրաշք անձնավորություն։ Եւ եթե մեկը համարձակվի ասի, որ ես եմ վկա, ես եմ իր հետ ավելի շատ ճանապարհ գնացել, շփվել, դրա համար ես մի քանի օրվա ընթացքում ավելի շատ ինձ էին հրավիրում եւ ես երջանիկ եմ, որ ասենք պարոն Սողոմոնյանը կազմակերպեց, Արարատ 73-ի հետ մենք գնացինք Նիկիտա Սիմոնյանի 99-ամյակին եւ դա մեզ համար երջանկության օրեր էր, այդ լավ օրերը հիշեցինք եւ ես շատ եմ ափսոսանք ապրում, մենք բոլորս երազում ենք, որ Նիկիտա Սիմոնյանը կձգի մինչև 100 տարին, մենք ներկա կլինենք նաև նրա 100-ամյակին։ Այնպես որ եթե որևէ մեկը դեմ է կանգնում, ես պայքարելու եմ, միշտ պայքարում եմ։ 19 թվականին, որ այդ ֆեդերացիայի ընտրությունները եղան, ես միայնակ մեջտեղ էի ընկել, որովհետև լավ գիտեի ֆեդերացիայի այդ երկու ղեկավարներին, եւ բազմաթիվ անգամ եմ ասել, իմ հեղինակությունը թույլ է տալիս, որ եթե չպայքարեմ արդարության համար, որևէ մեկը չի կարող, որովհետև ես տեսնում եմ այս նոր մեկնաբանները, տաղանդավոր մեկնաբաններ կան, բայց իրենք, այսպես ասած, կալպակի տակ են, ինչպես ասում են, ժողովուրդն է ասում։ Եթե մի ինչ-որ բան ասեն, ու կարող է դա իրենց կարիերայի վրա ազդել, բայց ես կարող եմ ասել ու ես էլ ձեզ կպաշտպանեմ, ինչ որ պետք է, բացի բաց կասեմ, ով որ դեմ է, կնշեմ այդ մարդկանց անունները, կխայտառակեմ դրանց, մեղքը ձեզ վրա չի ընկնի, ինձ վրա կընկնի, նույն ֆեդերացիան, ես վերջերս ես պայքարում էի դրանց դեմ, որևէ մեկը չկարծի, թե ես անձնական խնդիրներ ունեմ դրանց դեմ։ Մեղքի խնդիր չկա, պարոն Բաղդասարյան։ Շնորհակալություն ձեզ։ Ես ասեմ, որ ուղղակի ու նաև եթերում եմ ասել, այդ երկու հոգին նշանակվել են, չեն ընտրվել։ Երեկ չէ մյուս օրը իրենք համաժողով էր, բանը, ուրեմն Մելիքբեկյանը հիվանդ է, լուրջ հիվանդ է, Աստված իրեն առողջություն տա, երիտասարդ է։ Նիկողոսյանն էր խոսում եւ, այսպես ասած, քամի էր անում ու սվաղում էր, որ մեր ֆուտբոլում ամեն ինչ լավ է։ Աստված տա, որ լավ լինի։ Ես ուղղակի ցավում եմ, որ այդ 73-ին ներկա եմ եղել այդ փառահեղ հաջողություններից հետո, փաստորեն մեր ազգի համար այդ հաղթանակն է մնացել, Պետրոսյանի հաղթանակն է մնացել, քաղաքական հաղթանակները ջնջվել են։ Եվ Սիմոնյանի մասին, եթե որևէ մեկը մի բան կասի, ես պայքարելու եմ դրա դեմ։ Եվ ես ողջունում եմ ձեր այդ առաքելությունը, դուք շատ մեծ գործ եք անում, եւ ես ամբողջովին ձեզ հետ եմ ու կարծում եմ ամբողջ ազգն է ձեզ հետ, եթե որևէ մեկը հանկարծ կանգնի ասի, որ չէ, չպետք է այդ լինի, որովհետեւ Սիմոնյանին չի կարելի համեմատել որևէ մեկի հետ, անկեղծորեն եմ ասում։ Ես բոլորին էլ հարգում եմ, բոլորի հետ եմ մոտ եմ եղել, բոլոր օլիմպիական չեմպիոններին գիտեմ եւ այլ եւ այլն։ Ով չկա, թող հոգիները լուսավորվի, բոլորն էլ արժանի են եղել, որ մեծարեն, փողոցներ անվանակոչեն, բայց իմ կարծիքով Նիկիտա Սիմոնյանը առաջին հերթին արժանի է այդ պատվին։ Շնորհակալություն։ Պարոն Վարդան, կարճ խոսեք։ Խոսելու բան չի։ Չմնաց։ Պարոն Թորոսյան։ Դա շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն այս քննարկումը կազմակերպելու համար։ Մեր հյուրերին շատ մեծ շնորհակալություն, որ այցելեցիք եւ ձեր կարծիքը ներկայացրեցիք, շատ-շատ կարեւոր է։ Միայն նշանակեմ, որ պարոն Սիմոնյանը, Նիկիտա Սիմոնյանը նախաճառել եղել եւ նաեւ բոլորի կողմից սիրված եւ նաեւ, այսպես ասենք, առողջ ապրելակերպի ջատագով, օրինակ եւ ամբողջ իր կյանքում իր դրական լիցքերով եւ աշխատանքով, հետևականությամբ ցույց է տալի միայն դրականը երիտասարդ սերունդներին, որոնք որ իրեն տեսնելով նաեւ շատերը հենց հատկապես սպորտում եւ սպորտից դուրս դաստիարակվել են։ Դες ուղղակի չգիտեմ, այսօր դրա մասին խոսելը ես շատ ներողություն եմ խնդրում ուշանալու համար, խոսել է թե չէ, հենց հիմա ուրեմն հայ ազգի Ռուսաստանում գործող ամենաազդեցիկ եւ, այսպես ասեմ, նվիրյալ եւ իրանք շատ ազդեցիկ են կինոյի ոլորտում Ռուսաստանում այդ մարդիկ հավաքվել են եւ անցյալ տարի նկարահանվել է «Золотой дубль» ֆիլմ, որը որ հունվարի վերջին Ռուսաստանում եւ կարծում հուսամ այստեղ էլ դուրս կգա էկրաններին, եւ այս ֆիլմը նվիրված է Նիկիտա Սիմոնյանին եւ Արարատ 73-ի հաղթանակին, որքան որ ես տեղեկացված եմ, խորհուրդ կտամ անպայման դիտել, կարծում եմ, որ շատ լավ է, տրեյլերը դուրս է եկել եւ դա էլ այդ հանրայնացման, այդ մարդու կյանքի եւ իր ներդրման առումով, ուրեմն կարևոր մի բան է, հա, միջոց է։ Ուստի միանշանակ կարծում եմ, որ անհրաժեշտ է այն նախաձեռնությունը կյանքի կոչել, որը որ դուք այսօր ներկայացնում եք, եւ իրոք, այո, պետք է պատվենք Նիկիտա Սիմոնյանին եւ շնորհակալություն այս ամենը նախաձեռնելու համար։ Ձեզ շնորհակալություն, պարոն Հակոբյան, համեցեք։ Բարև ձեզ, ճիշտն ասած, 3 տարի է այս շենքում գալիս ենք աշխատանքի, ավագանու նիստերի, առաջին անգամն է, երբ որ սենց հարգարժան հյուրերի ենք տեսնում, որ նման հաճելի մթնոլորտ է, մեր համար մեծ պատիվ է ձեզ տեսնելը, ձեր այս օրը կիսելը, շատ ավելի ուրախ կլինենք, եթե մնացած ռեգենտների առողջությունը ավելի լավ լիներ, մարդիկ ողջ լինեն, մենք այն ծառի նստենք, ուղղակի զարմացած երեխաների պես նայենք ձեզ եւ ուղղակի ուրախանայինք, որովհետեւ ձեր կողքը մենք մեզ անտեղ մեր տարեկից երեխա ենք զգում։ Աշխատանքային, քաղաքային, քաղաքական առումով կասեմ, որ տվյալ նախագիծը Մայր Հայաստանը նաև բերում է ճիշտ մշակույթ առ այն, որ փողոցները պետք է անվանակոչվեն նաև լոկացիոն առումով իմաստ ունեն, այսինքն մինչ այս եղել են տարբեր առաջարկներ այլ անունների վերաբերյալ, օրինակ Աշոտ Ղուլյան, այդ ժամանակ Մայր Հայաստան խմբակցությունը առաջարկեց, որ դա տրամաբանական կլինի, Եռաբլուրի մոտ օրինակ լինի, որովհետև պետք է կապ ունենա պատերազմի հերոսը լոկացիոն առումով ճիշտ տեղում պետք է լինի։ Հիմա այս դեպքում կրկին լեգենդար, կարծում եմ, հայկական պատմության լավագույն ֆուտբոլիստը պետք է հենց լոկացիոն առումով կրկին գտնվի մարզադաշտի կողքը, որ մարդիկ, այն մարդիկ, ովքեր գնում են, օրինակ երեխաները, ովքեր որ սովետական ֆուտբոլիստ եղած չեն, նոր գնում են ֆուտբոլ պարապելու, այդ փողոցով գնալու են, արդեն իմանալու են, թե էս փողոցն է, ու հենց այդպես մենք նոր սերունդը կդաստիարակենք այնպես, որ մեր անցյալը չմոռանանք։ Ցավոք սրտի այսօր ապրում ենք այնպիսի Հայաստանում, որ նման լեգենդների ներկայությունը որևէ ասելիք չի առաջացրել ֆուտբոլի ֆեդերացիայի մոտ, իրանք երևի ավելի կարևոր գործեր ունեն անելու։ Վստահ եմ, խնդիրը գալիս է նրանից, որտեղ ֆուտբոլի թե մնացած բնագավառներում մենք այսօր չունենք մարդկանց իրանց տեղերում, կան անհամապատասխան պաշտոնյաներ իրենց կարևոր պաշտոններին, եւ նաև հաշվի առնելով պարոն Սիմոնյանի դերը եւ հարգանքը Ռուսաստանի Դաշնությունում, կարծում եմ, եթե նա ողջ լիներ, գուցե նրա մուտքը Հայաստանի ևս փակեին։ Դրա համար վերադառնալով հաճելի մասին, մեզ համար շատ մեծ պատիվ է ձեզ տեսնել, ձեզ ճանաչել, ձեր մասին շատ ենք լսել, բայց երբեք չենք լսել, պարոն Բաղդասարյան, ես որ ասեմ ֆուտբոլի խորը ֆանատ եմ չէ, բայց փոքր ժամանակվանից բոլորը ձեր ձայնը լսել են, կրկին շնորհակալություն, որ եկել եք, ձեզ քաջառողջություն ենք մաղթում, միշտ լավ եղեք, դուք մեր հպարտությունն եք, որևէ սերունդ, որևէ ազգ չի կարող բարգավաճել եւ զարգանալ, եթե ուրանա իր անցյալը։ Մենք ուժեղ ենք մեր անցյալով, մենք պետք է մեր տարիքով մեծերի հեղինակությունը համ հարգենք, համ նույնիսկ գովազդենք, որպեսզի նոր սերունդները եւս ձեզ ճանաչեն։ Շնորհակալություն։ Այլ արտահայտողներ եթե կան, պարոն Դանիելյան, Գյորգ ջան, հետաքրքրություն հնարավորինս հարգել, որովհետև պարոն Դրապելյանն էլ աշխատում։ Ես պետք է գնամ, այո, պարգևատրում, բայց մի խոսք ունեմ, եթե կա։ Եթե դեռ չեք, պարոն Դրապելյանը կարճ բան ասի, գնա այլ միջոցառման, մենք շարունակենք ավելի սերտ գրաֆիկով։ շնորհակալություն, իմ խնդրանքս, գիտեք ինչ է, որ մենք ուզում ենք Օլիմպիական կոմիտեն նախաձեռնողը լինի, ծախսերը մենք կատարենք ամբողջովին, դիմենք քաղաքային այս ղեկավարներին, որտեղ հատկացնեն Երևան քաղաքում մեր բոլոր այն անվանի մարզիկների համար լինի ռուսերեն դա կոչվում Ալլեյա չեմպիոնը։ Հասկանում եք, որ դա մնա պատմության մեջ, որ դուք եք ասում, այո, որ բոլոր մեր զավակները անցնելով խոնարհվեն, խոնարհվեն, այսինքն հասնենք դրա, քանի մենք կանք։ Քանի մենք դեռ չենք գնացել են աշխարհ, ես պայքարել եմ մինչև կյանքիս վերջ։ Սա առաջինը, երկրորդը, ինչ եմ խնդրելու ձեզ ավագանիներին, խորհրդի կարիք ունեմ ես։ Ես ձեր այդ մասնագիտությունը այդքան չեմ խորացել, լինելով մարզաշխարհի մասնագետ։ Այսօր մի որոշումով մեր կողքի երկրի ղեկավարը բոլոր այն անվանի անուն ունեցող հայկական գյուղերի անունը փոխել են, սաղ ազերբայջանական անուններ դրել։ Բայց մինչև այսօր Ստեփանավանի շրջանում կա Գյուլաքարակ գյուղը, որտեղ ծնվել է անրահայտ Հրանտ Շահինյանը, հայրենական պատերազմի հաշմանդամ հերոս, եւ այդ գյուղը մինչև հիմա Գյուլաքարակ է։ Ես ընդունում եմ այդպիսի բաներ, մենք պետք է ձեր կողմից, ձեր օգնությամբ, ուղղակի դա բոլորը պետք է վերացվի։ Մենք ունենք հայկական լավ գեղեցիկ անուններ, հիշում եք, նույն երիտասարդ եք շատերը, ժամանակին Ծաղկաձորը կոչվում էր այլ, էլի իրանց ազերբայջանական անունով, հասկանում եք, Դարաչչակ, փոխեցինք, վատ ա որ Ծաղկաձորը, լավ ա, ուրեմն մենք գյուղն էլ փոխենք, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, եթե այդ հարցը մենք բարձրացնենք, օգնեք, որ կարողանանք հասնենք մեր նպատակին։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն, պարոն Գաբրիելյան։ Առնվազն չեմպիոնների ծառուղու հետ կապված 26 թվականին մենք կաշխատենք միասին, կփորձենք միսու արյուն համոզել, այդ պրոցեսը առաջ տանել եւ Կներեք, էլի մի հետաքրքիր բան ասեմ, կարճ, եւ կարճ խոսեմ։ Նախ հովանավորության առումով ես էլ եմ պատրաստ, կան մարդիկ, որ ամեն ինչով կարող են օգնել եւ որևէ խնդիր չի լինի։ Եվ մի հատ հետաքրքիր բան պատմեմ, բանը Մարգարո կողքս նստած է, երբ Արարատ եկավ, 72 թվին եկավ, 2 տարի Բաքու չի եկել, որտեղ գիտեր ինքը այնտեղից պարզապես թե ոնց ա եկել, շատերը գիտեն, ես էլ եմ գրել, հա, ու որ վախենում էին հետևանքներից եւ այլն։ 73-ին առաջին անգամ եկավ, Սիմոնյանն էլ մարզիչ էր, գավաթի խաղ էր, չգիտեմ, Էդուարդ Արտյոմովիչը հիշում ա թե չէ, ինքն էլ մեր գնացային կազմն էր։ Նախօրեին, ուրեմն, այդ իրենց մարզադաշտի տրիբունաները նախախաղային մարզման ժամանակ Մարգարոյի պատճառով լեփլեցում էին։ Եվ Սիմոնյանը առաջադրանք տալու ժամանակ ասեց. «Էդուարդ Արտյոմովիչ, լարվածությունը շատ մեծ է, միգուցե դու չխաղաս»։ Ինքն էլ ասեց. «Չէ, ես պետք է խաղամ»։ Ուրեմն ինքը խաղաց, եւս մի հետաքրքիր բան, իրենց հաղորդավարական խցիկը այդ ստադիոնի արևմտյան տրիբունային է, որտեղ կառավարության անդամներն են։ Ես որ ընդմիջմանը դուրս էի գալիս, այն Թոֆիկ Բահրամը, Օկարբան, հայտնի մրցավար բան, իրենք էլ բոլոր հետ դեպքերում իրար հետ կապ ունեինք, հա, ու կարծիքներ էին փոխանակում, խոսում էին կառավարության անդամները, դե իրենց հետաքրքրում էր Մարգարովի խաղը։ Ասում է՝ Մարգարոն դիտավորյալ չի խաղում բոլոր դեպքերում, ներքին առաջին կեսում ինքը շատ պասիվ էր, բայց դա տակտիկական քայլ էր։ Հետո շատ չի երկարաձգեմ, երկրորդ կեսը սկսվեց, ձախ կողմից փոխանցում, Էդիկի մեկնարկային շատ բարձր արագություն ուներ, պոկվեց ու այդ Կրամարենկոն էր դարպասապահը, հիշում եմ, բանը, շրջանցեց, հանգիստ շրջվեց, կրնկով գոլ խփեց, պատմական գոլ էր։ Եվ 1-0 հաշվով հաղթեցին, գոլը խփեց Էդուարդ Մարգարովը։ Բրավո, շատ շատ տպավորիչ էր, պարոն Բաղդասարյան, եւ նաեւ այդտեղ որ շեշտում է ԽՍՀՄ չեմպիոն, պետք է չմոռանանք, 74 թվականին էր Մյունխենի Բավարիային Երևանում մեր հաղթանակը, այդ Բավարիան այդ տարիներին փաստորեն Գերմանիայի հավաքականն էր, որը նաև աշխարհի չեմպիոնն էր, այսինքն շատ համադրելի աշխարհի չեմպիոնի հետ թիմ էր Արարատը, որը փաստացի հաղթեց Երևանում եւ անգամ Ֆրանց Բեկենբաուերը չկարողացավ Արարատի դարպասը գրավել։ Պարոն Դանիելյան, խնդրում եմ նաև դուք հակիրճ արտահայտվեք։ Շնորհակալություն։ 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 Շնորհակալություն ձեզ, որ այսօր այստեղ եք, մեր հետ եք։ Դուք էլ արդեն լեգենդար մարդիկ եք մեր համար ու ձեր ներկայությունը եւ շատ ցանկալի կլիներ նաեւ թիմից մնացածն էլ ողջ առողջ լինեին եւ ներկա լինեին, արել 73-ի մասին խոսքը նաեւ, եւ նաեւ պարոն Բադասյանը ներկա լինեն։ Ափսոս, որ այսօրվա ֆուտբոլը շատ հեռու է թե 70-ականների ֆուտբոլից, թե 80-ականների ֆուտբոլից։ Այսօր մենք առաջնություն չունենք այդ 70-80-ականների արարատին մոտիկ խաղացող ինչ-որ մի հատ թիմ։ Ունենք այսօր մի հատ թիմ, ով որ անցել է 7 տարի պլեյօֆ, բայց խաղացողների մեծ մասը հայեր չեն։ Շատ ափսոսում եմ։ Չունենք համապատասխան եթե մարզիչ, ով Գետազումյանի գոնե նրա կեսի չափ կմարզեր թիմերը, որ կանցնեին Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունները, շատ ափսոսում եմ։ Բայց էլի հուսով եմ, որ կգա ժամանակը ու կունենանք այն մեր երազած, մեր մտածած թիմը, որ կարողանա հաղթահարել այդ թիմերը եւ հասնի Եվրոպա եւ աշխարհի խաղեր։ Հիմա ինչ վերաբերում է նախագծի հետ կապված, շատ լավ նախագիծ ենք հանձնարարել, պարոն Սուքիասյան։ Հուսով եմ, այսօրվա իշխանությունների բացակայությունը, թե ֆուտբոլի ֆեդերացիայի, թե նախարարություններից, որ պետք է ներկա լինեն, իրենց բացակայությունը չի խոչընդոտի նախագծի ընթացքին, չեն խոչընդոտի հենց իրենք, եւ նախագիծը սահուն ընթացք ունենա, նախագիծը գնա կհասնի ավագանի եւ ավագանիցով իմ կարծիքով պետք է 65 հոգիներ կողմ կդառնան այս որոշմանը, այս նախագծի, որովհետեւ շատ կարեւոր որոշում է։ Հուսով եմ չի կասեցվի, ինչի համար է ցենց ասում հուսով եմ, որովհետեւ մտավախություններ կան, այս իշխանությունները ուժեղներին չեն սիրում, հերոսներին չեն սիրում, հաղթողներին չեն սիրում, հենց այդպես չեմ ասում։ Փորձ ունենք, ես անցած տարի 24 թվականին որոշման նախագծով հանդես եկա Երևանի փողոցներից մեկ անվանակոչել Քրիստոֆոր Իվանյանի, գեներալ, Արցախի հերոս գեներալ Քրիստոֆոր Իվանյանի անունով, մերժվեց, ավագանու նիստում մերժեցին։ Հիմա հուսով եմ, որ այս նախագիծը չի մերժվի, այս նախագիծը կգա կհասնի ավագանի ու բոլորիս կողմից կընդունվի, կանցնի եւ առաջիկայում մենք ունենանք Նիկիտա Սիմոնյանի անունով փողոց։ Նիկիտա Սիմոնյանը արժանի է եւ ոչ միայն փողոց ունենալու իր անունով, այլ նաեւ մարզադաշտ ունենալու իր անունով, մարզասրահ ունենալ իր անունով, այնպես որ արժանի մարդու անունով ենք որոշել անենք, պարոն Սուքիասյան, մեր գործին բարի ընթացք, մեր գործին հաղթանակ, մեր գործին հաջողություն։ Ձեզ էլ շնորհակալություն, որ ներկայ եք գտնվում այսօր մեր հետ քննարկմանը, նորից նոր շնորհակալություն։ Մենք էլ շնորհակալություն։ Պարոն Արտազարյան, կարող եք երկու բառ ասել։ Միացրեք։ Եթե կարելի է, ներողություն անուշացման համար, հակիրճ ներկայանամ, անունը Դավիթ Արտազարյան, ես արևելագետ եմ, բանասիրական գիտությունների թեկնածու, դասախոս եմ նաև Ստալինական համալսարանում, զբաղվում եմ նաև կինոգործիչների ասոցիացիայի կինոքննադատների անդամ եմ, զբաղվում եմ նաև հուշարձանների պահպանության հարցերով, նաև նման ինքս նախաձեռնություն ունեմ փողոցների անվանակոչման, դրա համար հոգի հարազատ է և կարծում եմ շատ կարևոր նախաձեռնություն է, և ֆուտբոլի մասին չի, ինչպես ասեց պարոնից մեկը, այսինքն ես ինքս էլ չլինելով ֆուտբոլի այնպես մեծ ֆանատ, այնուամենայնիվ շատ կարևորում եմ հաղթանակի խորհրդանիշ մարդկանց մեծարումը այս եղանակով և հուսով եմ նախագիծը հաջողություն կունենա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այլ ասելիք ունեցողներ կան։ Արամյան։ Դե համեստություն մի արեք։ Իրականում ամենակարևորը մեծերին ճանաչելն է հենց քաղաքի միջավայրում, որովհետև շատ էական է, թե ոչ թե մենք նրանց ինչպես ենք առանձին պատմում կամ այդ ոլորտի գործիչներին, նույն ոլորտում կրթություն ստացող երեխաներին փոխանցում, այլ ինչպիսի տեղ ունեն նրանք անմիջապես այն միջավայրում, որում մենք ամեն օր ապրում ենք և մեր կենսագործունեության մեծ մասն է այդտեղ։ Այդ ինչի է կարևոր հենց հանրային քննարկումների միջոցով նման խնդիրները բարձրաձայնել և ես անգամ շատ բարձր եմ գնահատում և մեր գործընկերները այդ իսկ պատճառով այստեղ ներկա են, որովհետև ձեր այսպիսի նախաձեռնությունները ցույց են տալիս այն դիմագիծը, որին մեր մայրաքաղաքն իրականում արժանի է և հուսով եմ, որ այդքան էլ հավատ չունենալով վաղվա օրվա և այսպիսի նախաձեռնությունների հաջողության նկատմամբ, այնուամենայնիվ հույս ունենանք, որ կհաջողեք և մենք բոլորս ձեզ նեցուկ կլինենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորին։ Ողջունում ենք բոլորի ներկայությունը։ Կարծում եմ, որ այստեղ տարակարծություն չկա և միաձայն հավանության արժանացավ նախագիծը, համապատասխան փաստաթղթավորումը մենք կկազմենք, հենց այսօր կուղարկենք Արդարադատության նախարարություն փորձագիտության և հնարավորինս օպերատիվ ընթացք կտան, որպեսզի մաքսիմալ շուտ այս նախագիծը մտնի ավագանու նիստի օրակարգ։ Մենք շատ կարևոր ենք համարում, որ միշտ մենք կարողանանք տարին ամփոփել մաժոր նոտայի վրա և մեր անցած տարվա, անցնող տարվա գործունեության մեջ տարին ամփոփենք հարգանքի տուրքով, մեծարանքով, հետահայացով, ինքնաճանաչողությամբ։ Այդ առումով մենք շատ գոհ ենք, շատ ուրախ ենք և բոլորիդ հրավիրում ենք մեր խմբակցության սենյակ։ Շնորհակալություն։